Ջերմ ողջույն արգել հետևորդներ, այսօր սմբուկով մի հիանալի ուտեստ ենք պատրաստելու, այնպես որ առանց ժամանակ կորցնելու արագ անցնենք գործի։ Արագ ներկայացնեմ ինչ է անհրաժեշտ լինելու, վերցնում ենք 2 խոշոր այսպիսի սմբուկ, 2-3, սակայն իմաստը դա չէ, այլ այն, որ լինի սմբուկը բավականին հաստ, քանի որ մենք այն կտրատելու ենք կլորավուն և ստանալու ենք մեծ կտորներ։ Վերցնում ենք այսպիսի սմբուկ, որքան մեզ անհրաժեշտ է, սակայն երկուսը բավական է։ Լոլիկ է անհրաժեշտ լինելու, միջին չափսի, մեծ չափսի, նույնպես կլոր ենք կտրատելու, նշանակություն չունի չափսը, սակայն հավատացեք, որ այս փոքր տեսակը ամենահարմարն է այս ուտեստի համար։ Մոցարելա պանիր է անհրաժեշտ լինելու, որը ես կտրատել եմ արդեն, տեսեք, այսպիսի կտորների, վրայից ենք դնելու, խոսենք մի փոքր ավելի ուշ և թանձրուկ ենք պատրաստելու, որի համար մեզ անհրաժեշտ է զեյթունի ձեթ կամ սովորական ձեթ, անհրաժեշտ է սխտոր և ցանկացած կանաչի։ Ես վերցրել եմ մի փոքր համեմ և մի փոքր մաղադանոց։ Որպես առաջին գործողություն նախ հեռացնում ենք այս տերևները պոչի, որից հետո պարզապես այսպես շերտ-շերտ կեղևահան ենք անում, այսպես, որպեսզի մի փոքր կեղևից մնա և լինի գեղեցիկ։ Այսպես, մեկու մեջ, որից հետո ինչպես նշեցի, բաժանում ենք սմբուկը կտորների։ Հեռացնում ենք այս հատվածը և այսպիսի հաստության մոտավորապես կտորների ենք բաժանում, շատ հաստ պետք չէ, շատ բարակ ևս։ Եվ գեղեցիկ կդասավորենք հիմա սկուտեղի վրա։ Ինչպես նշեցի, դասավորում ենք հիմա այսպես ամենահաստ կտորները, ամենամեծ կտորները սկուտեղի վրա, այս կերպով։ Հիմա դնեմ մի կողմի վրա և արագ շարենք։ Ստացանք այսպիսի մի գեղեցիկ պատկեր, դնում ենք սա մի կողմի վրա, շատ արագ կտրատում ենք հիմա լոլիկը, նորից կրկնեմ, որ կլորավուն, այսպես, լոլիկը շատ հաստ անհրաժեշտ չէ կտրատել, բայց իհարկե շատ բարակ ևս, այսպես։ Մեկ լոլիկը, մեկ կլոր լոլիկը նկատի ունեմ, գնալու է մեկ սմբուկի կտորին։ Վերցրեք որքան հնարավոր է պինդ լոլիկները, որպեսզի լավ կտրատվեն, որպեսզի կտորը լինի գեղեցիկ, ամբողջական, չլխկվի այսպես կտրելուց, տեսնում եք, որքան հնարավոր է պինդ եք վերցնում։ Միևնույնն է եփվելու է, սակայն կտրելուց տարբերությունը կզգաք միանգամից։ Վերջ լոլիկն էլ կտրեցինք, դնում ենք առայժմ կողքի վրա և անցնում ենք թանձրուկը պատրաստելու։ Հիմա բավականին մանր կտրատում ենք կանաչեղենը։ Ես նույն տախտակի վրա կտրեցի, դուք խնդրում եմ կտրեք որևէ այլ տախտակի վրա, որպեսզի լոլիկի մնացորդները իհարկե չխառնվեն, չնայած որ որևէ նշանակություն չունի, այդուհանդերձ խորհուրդ եմ տալիս անել հենց այդպես։ Հիմա քերում ենք սխտորը, քերում ենք որքան կցանկանաք, ես կեսը իհարկե կքերեմ, քանի որ մեկ ամբողջականը կլինի շատ։ Այսպես բավական է, դնում ենք մի կողմի վրա և զեյթունի ձեթն ենք ավելացնում, մոտ 4-5 ճաշի գթալ, այնպես որ բավականացնի, վրայից պետք է կսենք սմբուկների, 3, 4 և 5, բավական է։ Ավելացնում ենք սիրելի համեմունքները, ես որևէ ինչ-որ համեմունքների խառնուրդ այսօր չեմ կիրառելու, միայն կավելացնենք պարտադիր կերպով աղը, մի փոքր շատ, քանի որ աղ չենք արել սմբուկի վրա, և կավելացնեմ կարմիր քաղցր պապրիկան, այսպես։ Այժմ այս ամենը շատ լավ խառնում ենք, այսպես հարգելի ընկերներ, լավ կլինի, որ մոտ 1-2 ժամ ավելի շուտ անեք այս գործողությունը, տեղափոխեք սառնարան, որպեսզի բոլոր բաղադրիչները միախառնվեն, փոխանցվեն բույրերը, համերը և ամեն բան լինի ճշգրիտ։ Ես պարզապես ցուցադրում եմ ձեզ, դուք կանեք առնվազն 30 րոպե ավելի շուտ։ Եվ հիմա ժամանակն է, հարգելի ընկերներ, կատարել հետևյալ գործողությունը։ Վերցնում ենք խոհարարական վրձինը և այսպես վերցնում ենք ներողություն թանձրուկից և այսպես հավեսով քսում ենք բոլոր սմբուկների վրա հատ-հատ։
Այնպես ենք անում, որ բավականացնի բոլոր սմբուկները լավ քսված լինեն վերևի հատվածից, այնպես ենք անում, որ խոտից կանաչուծի նկատի ունեմ լավ քսվի, տարածվի, բավական է։ Անուշ բույր է գալիս, շատ սխտորի անուշ բույրը տարածվել է և վրայից դասավորում ենք, ինչպես արդեն նշեցի, այսպես հատ-հատ լոլիկներից։ Այսպես հարգելի ընկերներ, քսված է ամեն բան, դասավորված է, պանիրը ներկա պահին մենք չենք ավելացնելու, պանիրը մենք թողնելու ենք վերջում, մոտ 10 րոպե շուտ կավելացնենք ջեռոց տեղափոխելուց հետո, երբ պատրաստ կլինեն արդեն սմբուկները, լոլիկը և միայն դրանից հետո կավելացնենք պանիրը, ես իհարկե կցուցադրեմ ամենը մանրակրկտորեն։ Իսկ հիմա պարզապես եկեք այսպես 1-2 կաթիլ զեյթունի ձեթ ենք վրայից այսպես ավելացնում և վերջ, այսպես, բավական է, 1-2 ճաշի գթալ, ոչ ավել։ Այսպիսով միացնում ենք ջեռոցը 200 աստիճան ջերմաստիճանի ներքո, ինչպես նկատում եք 30 րոպե։ Գնում ենք մեջտեղի հատվածում։ Դե ինչ հարգելի ընկերներ, անցել է ես մի փոքր ավելացրել եմ նախ ասեմ րոպեն, ընդհանուր առմամբ 23-24 րոպե արդեն եփվում են սմբուկը և լոլիկը։ Շատ կարևոր է, որ սմբուկը եփված լինի ամբողջական, այն պայծ սկսած երբ շոշափում ենք և տեսնում ենք, որ փափկած է սմբուկը, դա նշանակում է, որ ժամանակն է ավելացնելու պանիրը։ Եղեք շատ ուշադիր, քանի որ հում սմբուկը կարող է իրենից վտանգ ներկայացնել առողջության համար։ Սա իգիտություն բոլորին։ Հիմա բացում ենք, ավելացնում ենք պանիրը և ևս 10 րոպե կեփենք։ Տեսեք, թե ինչ գեղեցիկ է։ Ամեն բան զգացվում է, որ արդեն եփված է, պարտադիր չէ կարմրած լինի, ընդհանրապես մենք դրա նպատակը այսօր չունենք։ Արագ-արագ այսպես կտրատել եմ, տեսեք։ Հատ-հատ յուրաքանչյուրի վրա ավելացնում ենք մոցարելա պանիրից կամ սուլուգունի կամ ցանկացած հալվող պանիր և կրկնում եմ ուղարկում ենք ևս 10 րոպեով եփվելու մինչև պանիրի լիարժեք հալվելը և թեթև կարմրելը։ Տեսեք, թե ինչ հրաշք է, հարգելի ընկերներ, և մեզ մնում է ամենավերջին գործողությունը անել, դա է ավելացնել օրեգանոն, եթե չեք ցանկանում կարող եք չավելացնել, ես կեսի վրա այսպես կավելացնեմ։ Դե ինչ հարգելի հետևորդներ, սմբուկով այս հիասքանչ ուտեստը, որը կարող եք նաև դնել ձեր տոնական սեղաններին, ձեր հյուրերին հրամցնել այս հիանալի բաղադրատոմսով, պատրաստ է իմ կատարմամբ, անպայման դուք էլ փորձեք և կամոզվեք, որ հիանալի բաղադրատոմսը ես դրանում որևէ կասկած չունեմ։ Իսկ այսօրվա համար այսքանը, շնորհակալություն, շուտով կհանդիպենք, առայժմ